Շրջափակման 9-րդ օրը Արցախում հատկապես սուր է դրությունը բուժ հաստատություններում, դադարեցված են ոչ հրատապ վիրահատությունները, դեղորայք առաջին անհրաժեշտության պարագաներ չեն ներմուծվում, կան ծայրահեղ ծանր հիվանդներ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը պնդում է, Լաչինի միջանցքի անվտանգությունն ապահովելը Ռուսաստանի պարտավորությունն է։ Եվս կոչ կանեի, որ ընդդիմությունը նաև այս ուղղությամբ աշխատի, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը կատարի իր պարտավորությունները։ Վերջին օրերին հայկական կողմը պարբերաբար հաղորդում է Կրակոցների մասին, այսօր ըստ Երևանի Ադրբեջանը թիրախավորել է Գեղարքունիքի դիրքերը, Բաքուն հերքում է։ If we are to survive as a nation of laws and democracy, this can never happen again. Միացյալ Նահանգների կոնգրեսը իրավապահներին հորդորում է քրեական պատասխանատվության ենթարկել Դոնալդ Թրամփին հետընտրական բախումների համար։ Նախկին նախագահը մինչդեռ մտադիր է վերադառնալ Սպիտակ տուն։